Երբ մենք մեղադրում ենք իրենց, որ պատերազմ ենք հրահրել եւ ավելի քան 5000 զոհ ենք տվել, ինչ են մեզ ասում։ Խի եք թիվ ավելացնում։ 5000 չի քիչ է, հատկապես մի պաշտոնյա կա, Հայաստանի ամենից թքամ պաշտոնյան, թքող պաշտոնյան, չգիտեմ ճիշտ բառը ոնց է այստեղ կարելի կիրառել, մարդկանց երեսի թքող։ Հիմա հարցադրումը հետևյալն է իմ կողմից. դուք դրա այդ երիտասարդներին, որ զորակոչել եք, զինկոմիսարիատներով ցուցակներ ունեցել եք, թե ոչ։ Մարդիկ անուն ազգանուն ունեցել են, թե ոչ։ Որ բերել եք այս սբորնի պունկտերում, մեքենաները նստացրել ու ուղարկել պատերազմ։ Այդ մարդիկ անուն ազգանուն ունեցել են։ Դագաղները, որ հետ են եկել մեքենաներով, համարներով են եկել։ Համարներով։ Հիմա ասում ենք, հրապարակեք, հարգեք այդ մարդկանց հերոսությունը, մեր հերոսներին հարգեք, տպագրեք, մի հուշամատյան սարքեք։ Թող բոլորը իմանան, թե ինչ է։ Եթե մենք սխալվում ենք քանակի մեջ, ներողություն կխնդրենք։ Հարցը դրա մեջ չի։ Ժողովուրդ, որը չի հարգում իր հերոսներին, չի պատվում իր հերոսներին, հերոսներ երբեք չի ունենում։ Սա պարզ ճշմարտություն է։